Michael'a geçti. İş nasıl bak John? Sanın da sıkısı la. Saat Mart'ka? Ha. Ha? Amin iş lava? Ha. Ha laf, laf. Ega mersi tırık can. Շատսա գործեր կան ծնունդը ժնաչկից ես ես քո հետ դոքրոսը Արգենի սեղանակիցներ հարազատներ բարեկամներ վերջապես հասել է պահը որ մենք կտրենք հոբելյանական տորտը։ Ուզում եմ խոսել։ Ուզում խոսա։ Նա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ։ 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 Հիվանդանոց, ես հիմա պիտի դենդեղ լինեմ, ախր լևոնին ու ավակին վիրահատում են, ես չեմ կարող ընդեղ չէ լինել։ Պապան ասեց, որ ձեզ տանում տունդի գել հետա, հետո եթե գնանք հոսպիտալ, ոչ մի բանով չեն կարողանա օգնել, հիմա FBI-ը ու պոլիսները ընդեղ լցված են, եթե ինչ-որ մի բան լինի, իրանք մեզ կզանգարեն։ Աստված իմ, ինչի պիտի մեզ հետ տենց բան պատահեր, ես չգիտեմ Արմինեն ուր է, Խառնվեցի այդ խառնաշփոթի մեջ, գործերեցի չիմացա ուր գնաց, ինչ արեց, եւ հեռախոսը չի պատասխանում, անջատված է։ Դերևի ընկերուների հետ է, կամ էլ Մարկո հետ գնացել է,
սպիտակ Լևոնի մոտ։ Չէ, ես ընդեղ նրան չտեսա։ Լավ, ուրեմն ես հիմա ձեզ տանեմ տուն ու կգնամ Արմինեի հետևից։ Սևակ ջան, խնդրում եմ գտնես ու բերես ինձ մոտ։ Աղջիկս իմ կողքին պիտի լինի, Սևակ։ Լավ, հիմա ձեզ ձեր տուն տանեմ թե ավարքի։ Չգիտեմ, տուն տար, ես դեղերս կվերցնեմ, հետո կգնանք ավարքի տուն։